Պարոն Սիմոնյան, դուք այս տարի մարտի 3-ին ասել էիք, որ ցանկանում եք շարունակել զբաղեցնել ազգային ժողովի նախագահի պաշտոնը, սակայն ձեր թիմը չընտրեց ձեզ ազգային ժողովի նախագահի թեկնածու, արդյոք դուք նեղվածություն ունեք այս առումով թիմից եւ արդյոք սրանում դերակատարում է ունեցել նաեւ Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումը, ինչպես նաեւ դուք որտեղ եք շարունակելու ձեր գործունեությունը խորհրդարանում, եթե ոչ, ապա Նիկոլ Փաշինյանի հետ քննարկել եք ձեր հետագա, այսպես ասած, ճակատագիրը, շնորհակալ եմ։ Բոլոր հարցերը տվեցիք։ Ես ցանկացել եմ շարունակել, որովհետև կարծում եմ, որ իմ 5 տարվա աշխատանքը, լինելով ամենաերկար ազգային ժողովի նախագահ պատմության, միակ ազգային ժողովի նախագահը մինչ այս պահը, ով ամբողջությամբ իր ժամկետը աշխատել է, ես կարծում եմ, որ իմ աշխատանքը պետք է շարունակել, բայց նաև գոյություն ունի վարչություն եւ կուսակցություն եւ ես ձեզ նաեւ այդ հարցազրույցների մեջ պատասխանելիս ասել եմ ոնց կորոշի վարչությունը եւ ես ենթարկվում եմ իմ վարչության որոշմանը եւ չեմ շարունակի ազգային ժողովի նախագահի պաշտոնում նեղվածություն որպես այդպեսին չունեմ կարծում եմ որ աշխատանքային process-ը ենթադրում է որ ինչ-որ փոփոխություններ, ես էլ չէ հասկանում, որ 5 տարին երբ որ լրանա, ես նորից պետք է գնամ այդ մանդատը ստանալու։ Ենթադրում եմ, որ ինչ-որ փուլում, ինչ-որ տեղում օգտակար կլինեմ մեր երկրին, կշարունակեմ օգտակար լինել, օգտակար կլինեմ մեր կուսակցությանը։ Ես վարչապետի հետ քննարկել եմ, ինչպես նաև վարչության հետ եմ խոսել, չեմ վերցնի մանդատը եւ չեմ գա ազգային ժողով որպես պատգամավոր շարունակելու աշխատանքը ուզում եմ մի քիչ նախ եւ առաջ ուզում եմ մի քիչ հանգստանամ ինձ համար անկեղծ շատ աշխատանքային ծանր 5 տարի էր ազգային ժողովը մի մոռացեք որ սա յետպատերազմյան ազգային ժողով էր սա տարբեր մարտահրավերների եւ ծանր իրավիճակների մեջով անցած ազգային ժողով էր եւ իրոք շատ դժվար էր այն աշխատանքը, որը ես իմ գործընկերների հետ մեկտեղ իրականացրել եմ, եւ իսկականից ուզում եմ մի քիչ հանգստանամ։ Նաեւ անձնական կյանք ունեմ եւ անձնական կյանքս եմ ուզում ինչ որ ձևով արդեն վերջնական կարգավորեմ եւ ուզում եմ ինչ որ ժամանակ դուք էլ ինձ կարոտեք եւ մարդկանց շատ չհոգնեցնեմ։ Ինչ որ բան բաց